Եթե մեր ընդդիմությունը Նիկոլի հետևողականության, Նիկոլի համառության գոնե կես տոկոսը ունենար, ապա մենք այսօր բացարձակայել իրավիճակում կլինենք։ Նիկոլը ստոպ չունի, կրկնում եմ, եթե ինքը որոշել է վեհափառին կալանավորել, ինքը դա անելու է եւ ինքը թքած ունի ամեն ինչի վրա։ Մենք պիտի ոչ թե սպասենք տենանք Նիկոլը էլ ինչ կարա անի, որ դրան արձագանքենք, Նիկոլը կարա անի ամեն ինչ եւ Նիկոլը անելու է ամեն ինչ։ Սրբազան բառը ասելուց ամեն անգամ մեղա ասենք, որտեւ դուք ինչ սրբազան։ Եթե դուք սրբազան եք, ես էլ կուս մայրամն եմ։ Բրավո հայերենին, որ KGB-ն իր գրագրությունը անում էր հայերեն։ ԿՊ-ականները ինչ որ սեն տարբեր վրնջյուններ են արտահայտում, վայ գործակալ, բա Արարատ Միրզոյանը ցանկացած խնդիր, ցանկացած փաստ կարելի է մի հատ անցկացնել, պտտացնել օվերտոնի պատուհանի լվացքի մեքենայի միջոցով եւ ոնց ուզենալ ներկայացնել։ Բրավո Նիկոլին, որ կարողանում է այսենց երկու աթոռների վրա իր հետույքով միաժամանակ նստել երկու աթոռների վրա։ Բարև ձեզ, եթերում ուղի խոսքն է։ Այսօր մեր հյուրն է հասարակական քաղաքական գործիչ Նաիրա Զոհրաբյանը։ Բարև ձեզ, Տիկին Զոհրաբյան։ Շնորհակալ ենք հրավերն ունենալու համար։ Տիկին Զոհրաբյան, տեղեկություն կա, որ դեկտեմբերի 28-ին, այս կիրակի օրը, Նիկոլ Փաշինյանը վերջնականապես գրոհելու է Մայրաթոռը։ Դուք նշել էիք, որ տեղեկություն կա նաև, որ մինչև ամանորը նա փորձելու է կալանավորել կաթողիկոսին։ Ձեր կարծիքով հենց այս օրը կկայանա այդ Տեսեք, մենք անընդհատ տեղավորվում ենք Նիկոլ Փաշինյանի օրակարգի մեջ։ Մենք անընդհատ նայում ենք, թե Նիկոլ Փաշինյանը ինչ օրակարգ է ձևավորում, անգամ հիվանդագին եւ փորձում ենք հակազդել այդ օրակարգին post factum։ Դա սխալ մարտավարություն է։ Ես վստահ եմ, որ Նիկոլը ինչ հիվանդագին գաղափարի ուղեղի մեջ մտցրել է, եթե անգամ գիտի, որ դա բերելու է կործանման, ինքը իր գաղափարի, իր իդեայի հետևից գնալու է, որտեղ ինքը իր մոլագար մտքերի ֆանատիկն է։ Եթե մեր ընդդիմությունը Նիկոլի հետևողականության, Նիկոլի համառության գոնե կես տոկոսը ունենար, ապա մենք այսօր բացարձակայել իրավիճակում կլինենք։ Ցավոք սրտի, այո, եթե Նիկոլը որոշել է, որ պիտի գրոհի Մայրաթոռի վրա, եթե Նիկոլը որոշել է անգամ կալանավորել վեհափառին, նա կանգ չի առնելու, Նիկոլը ստոպ չունի։ Կրկնում եմ, եթե ինքը որոշել է վեհափառին կալանավորել, ինքը դա անելու է եւ ինքը թքած ունի ամեն ինչի վրա։ Այստեղ հարց, ինչ ենք անում մենք, ինչ է անում Հականիկոլ Ճամբարի քաղաքական միավորումը, ինչ է անում ըստ էության, բացի հիմա ինչ ամսի 28-ը գա, բոլորս գնանք էլի Մայրաթոռում կանգնենք, ինչ որ այն օրը նայում եմ դեկտեմբերի 18-ին ինչպես։ Դեկտեմբերի 18-ին դա զարհուրելի է, օպերայի փոխտնօրենը, ով օպերայի տնօրեն Դուրգարյանի, Կարեն Դուրգարյանի հորեղբոր որդին է, ինչ որ մագլցում էր խորանների վրա եւ տարօրինակ ճիչեր էր արտահայտում եւ ամենաամոթալին, ամենանողկալին այն է, որ այսօր իր եղբայրը օպերայի տնօրենը ասում է, որ ինքը բարձրացել էր պատերին, որովհետեւ օդը չէր հերիքում, ավելի էժան, ավելի նվաստ, ավելի նողկալի, կներեք այդ բառի համար, կրուտիտ հնարավոր չէր գտնել, գոնե ասեիք ի պաշտպանություն Բեզոարյան այծերի ակցիա էր անում, թրջկոտում էր պատերի վրա կամ Արամ Խաչատրյանի սուսերով պարներ, պարոն պատկերացնում եք մտավորականը, ինչքան կարա իջնի պլինդուզի տակ, որ փոխանակ դատապարտի իր մերձավորի նման նողկալի պահվածքը, հիշում եք մի համայնքապետ սպառնում էր տարեց կնոջ առջև իջեցնել իր տաբատը, ասում է իրան օդը չէր հերիքում, ինքը դրա համար բարձացել էր Մայրաթոռի պատերին, այո սա զարհուրելի է, բայց կրկնում եմ, մենք պիտի ոչ թե սպասենք տենանք Նիկոլը էլ ինչ կարա անի, որ դրան արձագանքենք, Նիկոլը կարա անի ամեն ինչ եւ Նիկոլը անելու է ամեն ինչ։ Նիկոլը կարմիր գծեր չունի, դա միանշանակ ավելին, երբ որ կարդում ենք այս օրերի թուրքական մամուլը, տեսնում ենք այնտեղ ամենաառաջատար թուրքական լրատվամիջոցները շատ պարզ ձևակերպում են տալի Հայաստանի հաջորդ վարչապետին նշանակելու է Էրդողանը եւ Հայաստանի կներեք կաթողիկոսին նշանակելու է Էրդողանը եւ Հայաստանի հաջորդ կաթողիկոսը որոշվելու է ոչ թե Էջմիածնում, այլ որոշվելու է Անկարայում եւ Ստամբուլում։ Վերջ։ Հիմա
շատերը հարց են տալի, լավ, ինչի համար է Նիկոլը սա անում, շատ պարզ, որտեվ ինքը չի սպասարկում հայկական օրակարգից թուրքական օրակարգը, մենք կարդացինք թուրքական առաջատար լրատվամիջոցներում հաջորդ կաթողիկոսին որոշելու է Էրդողանը եւ հաջորդ կաթողիկոսը ով է լինելու որոշվելու է Անկարայում կամ Ստամբուլում եւ այս ընթացքում ըստ թուրքական մամուլի քննարկվում է անգամ Պոլսո պատրիարք Սահակի տեխնացությունը։ Այսինքն այս ընթացքում ընդդիմության քայլերը կամ ընդհանրապես մարդկանց ովքեր դեմ են այս շարժմանը, դեմ են այս գործընթացին, ինչ պետք է անեն։ 18-ը օրինակ էր, չէ՞, այսինքն որևէ կոչ, որ լինելու է ժամերգություն, մարդիկ հավաքվեցին։ Էլ ինչ պետք է արվի։ Տեսեք, ես կարծում եմ, այստեղ գնդակը վեհապարի դաշտում է առաջին հերթին եւ անհապաղ պիտի կարգալույծ արվեին 10 տիրադավները, ինչը ցավոք սրտի միջև հիմա արված չէ։ Ես չգիտեմ ինչի է վեհապարը այդ մարտավարությունը ընտրել, չկարգալույծ չանելով այդ տիրադավներին, ինձ համար հասկանալի չէ այդ մարտավարությունը, բայց վեհապարին մոտ կանգնած մարդիկ նշում են, որ վեհապարը իր անելիքը գիտի, վեհապարը չի ընկրկելու։ Գիտեք, նույն Նիկոլ Փաշինյան, այս երկար եմ աշխատել հայկական ժամանակում եւ եթե մեր թերթում հայկական ժամանակում կար արգահատելի մի քանի պերսոնաժ, որոնց մասին մենք անընդհատ գրում էինք, դրանց թոփ հնգյակում Բենթլի Սամոն էր, նույն ինքը Նավասարդ Կճոյանը, որի ճակերտավոր քաջագործությունները հայկական ժամանակի խմբագիր Նիկոլ Փաշինյանի եւ ընդդիմադիր падգամավոր Նիկոլ Փաշինյանի եւ ինչու՞ չէ վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսույթի հիմնական ուրեմն հերոսներից մեկն էր եւ ընդամենը վերջերս էր, որ ազգային ժողովի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը խոսում էր Բենթլի Սամոների մասին, ասում էր տարբեր երկրներում կանայք եւ սիրուհիներ ունենան ու այդ մարսվի դուք հո չեք գժվել, հասկանում եք, եւ սա ասում է մի մարդ, ով հետո գնում է Բենթլի Սամոյի ձեռքից հաղորդություն է ընդունում եւ մասնակցում է Բենթլի Սամոյի պատարագին կամ ոմն պարոն Միրզախանյանի, հենց պարոն, չնայած դու պարոն էլ չես, ասեն, որտեվ այն քաջագործությունները, որ բացահայտվում են կամած թե ինչ է արվել Վիրահայոց թեմում եւ ինչ է արվել Բալթյան թեմում, այս ամենը բավարարել չի, այս ամենը 10 անգամ դաբլ է եւ նաեւ Գևորգ Սրբազան բառը ասելուց ամեն անգամ մեղա ասենք, որտեվ դուք ինչ սրբազան, եթե դուք սրբազան եք, ես էլ Կույս Մայրամն եմ, հասկանում եք, սա աբսուրդ է, բայց այո, սրանք պիտի վաղուց կարգալույծ արվեին, սրանք կարգալույծ չեն արվել եւ հատկապես նրանք են այսօր առաջինը դավաճանել վեհապարին, որոնց վեհապարը փրկել է ամենախայտարակ քրեական հանցագործություններից, այո, պարտակել այդ հանցագործությունները։ Եվ յուրաքանչյուրի դեմ ինչ որ կոմպրոմատներ այսպես ասած, փաթեթներ կան։ Այո, այդ մասին բաց խոսեց ԱԱԾ նախկին տնօրեն Արտուր Վանեցյանը պարզ ասեց, ես գիտեմ, թե ինչ կոմպրոմատներ են, ինչ տեսանյութեր են դեմ տվել 10 տիրադավներին, 9 տիրադավներին, որոնք համաձայնել են դառնալ հուդա։ Ինչ վերաբերում է 10-րդ տիրադավին Արցախի թեմի առաջնորդ Վրթանեսին, սրբազան էլի չեմ ասում, որտեղ դուք սրբազան չեք կարող լինել այլևս հայ առաքելական եկեղեցու դեմ դուրս գալուց հետո, ըստ լուրերի մամուլում հրապարակված Վրթանեսի դեմ էլ այսպես ճնշման գործիքը եղել է այն, որ ինքը պաշտպանության նախարարությունից ստացել է բնակարան եւ բնակարանը սպառնացել են, որ իր ձեռքից կվերցնեն, պատկերացնում եք, մարդ ով սրբազանի վեղար ունի, մարդ ով իբր պիտի Աստծո խոսքը տանի իր հոտին, մի բնակարանի համար համաձայնվում է դառնալ հուդա, դուք սկի 30 արծաթել չարժեք։ Այս տրամաբանության մեջ մենք տեսնում ենք, որ կաթողիկոսի դեմ արշավը ուղեկցվում է նաև նրա կողմնակիցների, բարեկամների դեմ, կալանավորումների, տեսագրությունների տեսքով եւ վերջերս այսպես բում առաջացրեց Եզրաս arczepiskopos-ի դեմ, այսպես ասած KGB-շնիկ, հա, լինելու փաստը դա իհարկե դեռ հարց է, այսինքն թուղթ, որտեղ իբրև թե ապացուցվում է, որ կաթողիկոսի եղբայրը ԽՍՀՄ-ի տարիներին եղել է KGB գործակալ։ Սա ինչ տրամաբանության մեջ է տեղավորվում։ Նախ հասկանալի է, որ
այդ գրագրությունը խորհրդային տարիների, հատկապես 1986-89 թվականների զարմանալի է, որ հայատառ էր, հայերեն էր այդ ամբողջ գրագրությունը, բրավո հայերենին, որ KGB-ն իր գրագրությունը անում էր հայերեն, բայց եթե տեսականորեն անգամ ընդունենք, որ Եզրաս Սրբազանը հավաքագրված է եղել KGB-ի կողմից, բայց ով է ասել, որ ով է բացահայտել, ինչ ծառայություն է ինքը մատուցել երկրի դեմ ծառայություն բնականաբար չի մատուցել, չէ, երկիր ասելով ես նկատի ունեմ խորհրդային միությանը եւ հետո երբ որ ԿՊ-ականները ինչ որ սենց տարբեր վրնջյուններ են արտահայտում, վայ գործակալ, բա Արարատ Միրզոյանը Նիկոլի ամենամերձավոր թիմակիցը Արարատ Միրզոյանը ինքը ընդունել է, որ այո, ինքը հավաքագրված է եղել ԱԱԾ-ի կողմից եւ ըստ իրեն շրջապատի ինքը օգուտ է տվել Հայաստանի Հանրապետությանը, այդ ինչի եք մտածում, որ Եզրաս Սրբազանը տեսականորեն եթե ընդունենք, որ այդ հավաքագրումը եւ այդ թուղթը հայերենով գրված ճիշտ է, ինչ գիտեք, թե ինչ գործառույթ է իրականացրել, օգուտ է տվել, թե վնաս է տվել, Շտիրլիցը մեռանք մեր ամբողջ մանկության ընթացքում այդ ֆիլմը նայելով, մեր ամենասիրած հետախույզներ ըստ էության գործակալ, հիմա ինչ, այսինքն ցանկացած խնդիր, ցանկացած փաստ կարելի է մի հատ անցկացնել, պտտացնել Օվերտոնի պատուհանի լվացքի մեքենայի միջոցով եւ ոնց ուզենալ ներկայացնել։ Ազդեցություն թողնել, այսպես բում առաջացնել, հետո էլ որևէ փաստ պետք է չի գալիս։ Իհարկե, վերջ, այսինքն իրանք մի հատ մեդիա տերոր են անում, այդ մեդիա տերորի տակ ճիշտ, սխալ, ամեն ինչ գնում կորում է եւ արդյունքում ըստ էության իրենք էլ ոչինչ չեն ստանում, որտեւ ցավոք սրտի այսօր նույնիսկ ամենասենսացիոն լրատվական հոսքը 1-2 օրվա կյանք ունի, երրորդ օրը դա անմիջապես մոռացվում է։ Այս փաստը իդեպ KGB գործակալ լինելը Հայաստանի դեմ հիբրիդային այսպես կոչված պատերազմը, որը ոչ ուղիղ իմաստով, բայց կարծես թե Ռուսաստանի կողմից են իրենք ասում, թե իրականացվում է, բայց Կիրակի օրը Փաշինյանը գնաց Ռուսաստան, ԵԱՏՄ նիստին, այո, գրկախառնվեց Պուտինի հետ, ասեց օգոստոսի 8-ից հետո ամեն ինչ շատ լավ է, շնորհակալություն հայտնեց, որ Պուտինն էլ է աջակցել այդ լավ խաղաղությանը, այսպես ասած, այսինքն ինչպես են այս հակասությունները իրար կողք դրվում։ Այստեղ ասում է, որ մեր դեմ պատերազմ է, բայց իրենց երկրում ամեն ինչ նորմալ է։ Գիտեք, ես չեմ մեղադրում Նիկոլ Փաշինյանին, ով զբաղված է աշխարհաքաղաքական շպագատով։ Եթե Նիկոլ Փաշինյանը գնում Եվրոպական միությունից փող է ուզում 15 թե 12 միլիոն եվրո Ռուսաստանի սանձազերծած հիբրիդային պատերազմի դեմ պայքարելու համար, հետո գնում է Սանկտ Պետերբուրգ, գրկախառնվում է Պուտինին եւ շնորհակալություն է հայտնում օգոստոսի 8-ին Ռուսաստանի ունեցած ավանդի համար, լավ է անում, կարողանում է, անում է եւ թող Ռուսաստանը այդ մասին մտածի, թող Արևմուտքը այդ մասին մտածի։ Եթե իրենք չեն մտածում, եթե Ռուսաստանը շարունակում է իրան դնել կներեք Յոնջայի տեղ, այո, հենց այդպես էլ ասում եմ, եւ շարունակում է աչք փակել ըստ էության այն հակառուսական այս վիզգի, այս հակառուսականության այս բումի վրա, որ այսօր կա Հայաստանում, իսկ Հայաստանում այո, հաջողվել է ստեղծել մի կատաստրոֆիկ հակառուսականություն, ապա ինչ ասեմ, բրավո Նիկոլին, որ կարողանում է այսենց երկու աթոռների վրա իր հետույքով միաժամանակ նստել երկու աթոռների վրա։ Ձեր կարծիքով 26 թվականին Նիկոլ Փաշինյանը վերարտադրվելու է։ Այս օրվա կտրվածքով, եթե մենք խոսում ենք այսօրվա քաղաքական իրավիճակով, այո, իր վերընտրությունը, վերարտադրությունը շատ հավանական է, որովհետև Արևմուտքը ֆուլ եւ տոտալ աջակցելու է Փաշինյանին, դա ակնհայտ է, այն ինչ որ իրենք արեցին Վրաստանում եւ չհաջողեցին եւ Վրաստանի վարչապետը բացահայտեց, որ խորհրդարանական ընտրությունների ժամանակ Արևմուտքը 43 միլիոն դոլար է տվել վրացական ընդդիմությանը իշխանության դեմ դուրս գալու համար, են Ռուսթավելու փողոցի անկարգությունները, այդ ամեն ինչը, ես չգիտեմ, այդ ամեն ինչը եղել է միջև վերջի
չգիտեմ, արևածաղիկի հատիկը ֆինանսավորված արևմուտքի կողմից, բնականաբար մենք տեսանք, որ նույնը Կայա Կալասը ըստ էության հայտարարեց, որ ավելին ենք անելու Հայաստանի խորհրդարանական ընտրություններում, քան արել ենք Մոլդովայի համար, այս պահի դրությամբ Նիկոլի վերարտադրությունը շատ մեծ հավանականությամբ տեղի կունենա, եթե ընդդիմությունը մի կողմ դնի ներքին տարաձայնություն, չդնի ներքին տարաձայնությունները եւ չմիավորվի մի քանի խոշոր բևեռներով, որովհետեւ մենք նայում ենք օրական մի հատ կուսակցություն ածելում, որի իրական ռեյտինգը չի ձգում մինչեւ 2% եւ բնականաբար այդ 1.5-2%-անոց մանրապճեղները ընտրությունների մասնակցելով իրականում իրանք խաղալու են Նիկոլի օգտին, որովհետեւ այդ իրենց փոշիացրած ձայնը գումարվելու է քաղաքացիական պայմանագրին, բայց մենք պիտի հասկանանք, որ մենք այսօր ունենք շատ մեծ տոկոս հասարակության հիասթափված մի հատված սեգմենտ, որը չի պատրաստվում գնալ ընտրության, ինչպես չգնաց ընտրության վաղարշաբաթ խոշորացված համայնքի ժամանակ։ Մեր խնդիրը պիտի լինի հաստատ այդ զանգվածը, այդ 60-ից ավել տոկոսը այդ Նիկոլի ընտրողը չէ, որտեղ Նիկոլի ընտրողը մարտնչող ագրեսիվ սեկտանտն է, որը չգիտեմ նասիլկայի վրա էլ լինի, դագաղում պարկած էլ լինի վերջի շնչի վրա, գնալու է ընտրատեղամաս, Նիկոլին ընտրի, նոր իրա վերջի շունչը փչի։ Մեր խնդիրը պիտի լինի աշխատել ահա այդ սեգմենտի հետ, որտեղ այս իշխանության նպատակն է, որ ընտրական մասնակցության շեմը լինի հնարավորինս ցածր։ Այդ դեպքում այս ռեժիմի վերարտադրությունը հավանական է մեծ տոկոսներով, ցածրի դեպքում մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի այդ հիասթափված հատվածի մեջ առաջացնենք հույս եւ առաջացնենք հավատ, որ իր ձայնից իրապես շատ բան է կախված։ Դա պիտի լինի այսօր ընդդիմադիր դաշտի խնդիրը եւ ընդդիմադիր դաշտի խնդիրը պիտի լինել մի քանի խոշոր բևեռներով միավորվելը, այլապես մենք տեսնելու ենք Հայաստանի պետականության վախճանը, եթե այս ռեժիմը վերարտադրվեց 26 թվականի հունիսի 7-ից հետո։ Բայց այս ժամանակը բավական է ընդդիմության համար, որպեսզի կարողանա այդ միանշանակ բավական է, մենք դեռ մի քանի ամիս ժամանակ ունենք, միավորումների համար մի քանի շաբաթն էլ բավական է, բայց պետք է վաղուց սկսել այդ ապատիկ սեգմենտի հետ աշխատանքը, որը ցավոք սրտի չի արվել։ Հիմա էլ ուշ չէ, դեռ ժամանակ ունենք, դեռ վաղը արդեն կարող է ուշ լինել։ Այս պահին Նիկոլ Փաշինյանի նպատակներից մեկը պառակտում առաջացնելն է։ Իր նպատակը միշտ է դա եղել, Նիկոլ Փաշինյանը։ Եվ դեկտեմբերի 18-ին դա շատ վառ երևաց։ Երկու ճակատ էր ձևավորվել։ Այո, Նիկոլ Փաշինյանը միշտ առաջնորդվել է բաժանիր որդիր է սկզբունքով եւ ցավոք սրտի տևական ժամանակ դա իրեն հաջողվել է եւ ես նորից եմ կրկնում, եթե մենք շարունակենք արձագանքել, լինել Նիկոլ Փաշինյանի ստեղծած, ծնած, աճեցրած, ծլարձակած օրակարգողներին արձագանքողը, մենք անընդհատ հետահայաց ընդհանրապես լինելու ենք իր քայլերին արձագանքողի դերում։ Ընդդիմությունը պիտի կարողանա ձևավորել սեփական օրակարգը։ Առ այս պահը դա չի հաջողվել։ Միակ հնարավորությունը դա իմպիչմենտն էր, որը մենք տեսանք թաղվեց խորհրդարանի ամենամեծ ընդդիմադիր խմբակցության ձեռամբ, որոնք չգիտես ինչի տարօրինակ ինչ որ լավատեսական, ես հիացած եմ ձեր լավատեսությամբ, վստահություն ունեն, որ 26 թվականին գնալու են եւ կրելու են Նիկոլին։ Եթե կրեք, ես դες կասեմ բրավո։ Հիմա չի էլ խոսում իմպիչմենտի մասին։ Որովհետեւ այլևս անիմաստ է, որտեղ հիմա այլևս ըստ էության այդ կարևոր գործիքը սահմանադրությամբ նախատեսված, որտեղ օրակարգ չէր թելադրում Նիկոլը, որտեղ իմպիչմենտը դա միակ գործիքն է, որի վրա Նիկոլը չուներ վերահսկողություն, ըստ էության արդեն կարծես թե դարձել է ցավոք սրտի ժամանակավրեպ, բայց կրկնում եմ, հուսահատվել պետք չի, որտեղ մենք որ նայում ենք ռեալ իրողություններին, հասկանում ենք, որ իրավիճակը իսկապես ծայրահեղ է, հաշվի առնելով Ռուսաստանի լոյալությունը Նիկոլի իշխանության հանդեպ, հաշվի առնելով արևմուտքի տոտալ աջակցությունը ոչ միայն ֆինանսական, այլ նաև տեղեկատվական այս հիբրիդային պատերազմը սեփական ժողովրդի դեմ միջև վերջի ցենտը ֆինանսավորվելու է արևմուտքի կողմից այդ ֆեյքերի գվարդիաները 100,000-ներով, որոնք կարողանում են ճնշել հանրային կարծիքը, կարողանում են ճնշել
հանրային առողջ ձայնը, որտեղ եթե 100,000-ով fake են բաց թողում, օրինակ իմ մի գրառման տակ, եթե ես չունենամ այս տոկունությունը, ես կարող է ընկճվեմ, ընկրկեմ եւ դա համարեմ fake-ը համարեմ հանրային կարծիք, բայց իրականում ամեն մի ցենտը վերջին վճարված է այդ 100,000-ավոր fake-երի այս ամենը հաշվի առնելով հանդերձ ընդդիմությունը ունի հնարավորություն միավորվել մի քանի խոշոր բևեռներով, որովհետև բոլոր սոցիոլոգիական հարցումներով իշխանության ռեյտինգը չի անցնում 14-15%-ից, իսկ դա իշխանության համար շատ քիչ է։ Ուզում եմ հիշեցնել, որ 18 թվականի հեղափոխությունից ընդամենը օրեր առաջ, ապրիլի առաջի օրերին Գելափի անցկացրած սոցիոլոգիական հարցումներով հանրապետական կուսակցությունը, որին մի քանի օր հետո փողոցներում սկսեցին մերժել, ուներ 19%, դե հիմա համեմատեք 19% եւ Նիկոլի այսօր ունեցած 13, 14, մինչեւ 15%-ը տարբեր կենտրոնների անցկացրած հարցումներով, այնպես որ հնարավոր է, անհնար ոչինչ չկա, պարզապես պետք է ճիշտ ճանապարհային քարտեզ կազմի ընդդիմությունը եւ ճիշտ աշխատի հատկապես այն սեգմենտի հետ, որը ամեն ինչից հիասթափված է եւ ասում է ես թքած ունեմ ամեն ինչի վրա։ 26 թվականի ընտրությունները որոշիչ են լինելու։ Միանշանակ 26 թվականի ընտրությունը որոշիչ է լինելու հայկական Հայաստանի Հանրապետություն լինելու է, թե չէ, թե լինելու է թուրքական մի վիլայետ, որտեղ լավագույն դեպքում մեզ թույլ են տալու ունենալ հայկական թաղամաս։ Սա ընդամենը ընտրություն չի 26-ը։ 26 թվականը հայկական երրորդ հանրապետության գոյության հարցն է, որտեղ Նիկոլ Փաշինյանը բաց եւ հրապարակային հայտարարում ընտրվեցի, փոխելու եմ սահմանադրությունը, հանելու եմ անկախության հռչակագիրը, որը Հայաստանի երրորդ հանրապետության ծննդյան վկայականն է եւ ստեղծելու եմ Հայաստանի 4-րդ հանրապետություն, իսկ 4-րդ հանրապետությունը դա այլևս չի լինելու հայկական օրակարգով հանրապետություն։ Կրկնում եմ, լավագույն դեպքում մեզ թույլ են տալու թուրքական մի Էրմինիստան վիլայեթում ունենալ հայկական թաղամաս, ինչպես դա եղել է օրինակ Բաքվում Էրմենիքենդը։ Այսքան բան։ Սրանց մասին խոսում է շատ, բոլորը գրեթե խոսում են։ Շատերը չեն հասկանում սա։ Ինչպես է դա լինելու, փուլային է լինելու, երբ են զգալու իրենց մաշկի վրա, որ օրինակ մենք արդեն վերացնում ենք ոչ անկախ ինչ-որ սեգմենտի։ Մենք արդեն ոչ անկախ սեգմենտ է, երբ որ չեն զգում առաջի թուրքը, երբ որ գիտեք, երբ որ ընդհանրապես մարդիկ միջև իրենց մաշկի վրա այդ աղետը չեն զգում, շատ դեպքերում չեն հասկանում, երբ որ ասում էինք Արցախը մեր անվտանգության գոտին է, ասում էին Արցախը տանք հանգիստ ապրենք, երբ որ ասում էինք Տավուշի բնակավայրեր Կիրանց մեր անվտանգության գոտին են, ասում էին այդ գյուղերը մերը չի եղել, տանք հանգիստ ապրենք եւ դրանից հետո էր որ Զաքիր Հասանովը հայտարարեց Տավուշի գյուղերը վերցնելով Երևանի Հայաստանի որևէ տեղ մեր նշանակետից այլևս չի վրիպում, երբ որ ասում ենք 300,000 ադրբեջանցի գալու է ու քո երեխայի կյանքը այլևս անվտանգ չի լինելու, որտեղ իրանք լցնելու են սահմանամերձ ամբողջ գյուղերը, ընտրելու են իրենց համայնքապետերին, խորհրդանում ունենալու են իրենց ներկայացուցիչը, իրենց հեռուստաընկերությունը, շատերն ասում են, դա հնարավոր չի։ Ես էլ ասում եմ, հնարավոր է միջազգային բոլոր կառույցներում Ադրբեջանը այլևս օրակարգ է սարքել 300,000 ադրբեջանցիների վերադարձի Արևմտյան Ադրբեջան եւ դա սարքել է շատ լալահարաճ միջազգային հանրության համար միանգամայն ընդունելի լեգիտիմ հիմքով, բա մարդը իրավունք չունի իր ծննդավայր վերադառնալու, միջազգային հանրությունն էլ ասում է իրավունք ունի եւ մենք այդ հարցում ձեզ աջակցելու ենք, այսինքն ինչ 300,000 ադրբեջանցի պիտի գա այստեղ մեր իմ դռնգից հարևանը լինի, ես վախենամ իմ երեխային դուրս թողել, որ վերջապես մեր մաշկի վրա հասկանանք, թե ինչպես է ներսից սողացող հիբրիդային ձևով տրաքացվելու Հայաստանը։ Ի վերջո մենք տեսնում ենք, չէ, ինչ քարոզչություն է տարվում Ադրբեջանում, երբ որ Ալիևը շարունակում է հայտարարել, որ մենք շարունակելու ենք թշնամու հանդեպ ատելությամբ սնված սերունդ մեծացնել։ Իրանք չեն գալիս խաղաղությամբ, իրանք գալիս են մորթելու, վասալացնելու, հպատակեցնելու եւ նվաճելու օրակարգով։
Եվ շատ հպարտ հայտարարում են, որ այս վերադարձ արևմտյան Ադրբեջան պետք է այս նարատիվը մտնի համալսարաներում, բոլոր դասագրքերում եւ բոլորը պետք է ապրեն այս խոսույթով։ Այո, հիմա Ադրբեջանի ազգային անվտանգության թիվ 1 ծրագիրը դա վերադարձ պատմական հայրենիք, իրանց պատմական հայրենիք ասելով նկատի ունեն Հայաստանը դա ծրագիրն է, Միլի մեջլիսում ստեղծվել է վերադարձի հանձնաժողով, որը շատ արագ ընդունում է օրենսդրական նախաձեռնություններ, թե ինչ օրենքներով իրենք պիտի ապրեն մեր երկրում Հայաստանում, ավելին նախորդին էլ Արևմտյան Ադրբեջան համայնքի ներկայացուցիչը պահանջեց, որ հնարավորինս արագ Նիկոլ Փաշինյանը ընդունի իրենց Երևանում եւ իրենց հետ իրենց վերադարձի բոլոր անվտանգային եւ օրենսդրական հիմքերը, ուստի են մարդիկ, ովքեր ասում են դա հնարավոր չի էլի, այս ինչ հեքիաթներ եք պատմում, շատ մոտ ապագայում մենք այդ հեքիաթների բամփոցը մեր գլխին կտեսնենք։ Քաղաքասարակությունների հանդիպումը կարելի ասել դրան էր նպաստում եւ հենց դրա մասին է խոսում։ Այո, դե այդ ամեն ինչը շուտով կգնան падգամավորներ, լսեցի Ալեն Սիմոնյանը շատ այսպես սիրալիր ասեց, ես պատեհ առիթի եմ սպասում Ադրբեջան գնալու համար, ես կրկնում եմ, ես հասկանում եմ, որ մի օր գալու է նաև խաղաղ ապրելու այդ ժամանակաշրջանը, որտեղ մենք չենք կարող մշտապես ապրել ատելության եւ թշնամանքի մեջի, վերջո Ֆրանսիայի եւ Գերմանիայի միջև 100-ամյա պատերազմը ավարտվեց եւ այսօր այդ երկու երկրները Եվրոպական միության լոկոմոտիվ երկրներ են, բայց երբ որ քո հարևանը գալիս է քո տուն քեզ մորթելու օրակարգով, երբ որ իբր խաղաղություն են կնքում, բայց այնտեղ Ռամիլ Սաֆարովին, հային մորթած Ռամիլ Սաֆարովին հենց այս օրերին գնդապետի կոչում են տալիս եւ հասարակական կազմակերպությունները դիմում են Ալիևին Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանի ազգային հերոս տալու մասին, երբ որ Ադրբեջանի նախկին օմբուդսմենը հայտարարում է, որ Սաֆարովը հայրենասիրության օրինակ պիտի լինի յուրաքանչյուր ադրբեջանցու համար, ինչ խաղաղության մասին կարող է խոսք լինել կամ ինչ օրակարգով խաղաղության մասին կարող է խոսք լինել։ Շնորհակալություն Տիկին Զոհրաբյան։ Եթերում ուղի խոսքներ հետագա հաղորդումներին հետևելու համար կարող եք բաժանորդագրվել Լամեդիա YouTube-յան ալիքին։ Հաջողություն։